Աբիջան մի ժպտա էլի։ Օպերատորը հորդորում է լրջանալ, բայց հարցազրույցը լուրջ չի ստացվում, որովհետև ես ու գործընկերս հանդիպել ենք ու արդարադատության նախարարի սկանդալային հայտարարությունն ենք փորձում հասկանալ։ Իշխանությունն ասում է, բոլոր լրագրողները կարող են Նաիրի Հունանյան դառնալ ու խորհրդարանում ահաբեկչություն անել, եւ ուրեմն պետք է սահմանափակել նրանց ազատությունները։ Հիշեցնելով, թե ով էր օրինակ Նաիրի Հունանյանը, լինելով լրագրող, կարող էր ինչեր անել, մենք պետք է հասկանանք, որ լրագրությունը կամ խոսքի ազատությունը բացարձակ արժեք չէ։ Խոսքի ազատությունը բացարձակ արժեք չէ, պնդում է Անդրեասյանը, մարդ, որ մինչև նախարար դառնալը մարդու իրավունքների պաշտպան է եղել։ Ես որպես պաշտոնյա։ Նախարարը որպես պաշտոնյա վստահեցնում է, գործադիրը պատրաստ է աջակցել օրենսդիրին, որ լրագրողները աշխատանքային ամենահարմար պայմաններն ունենան։ Հիմա չափագրումներ են անում։ Հիմա ոնց հասկացավ, դալիճի դռների մոտ երկու կոմից որ կա, աշխատաների վրա դուրս ապակիներով ենթադրում եմ, հուսով եմ բերը գարոտնի պլիտաներով չեն շարի, չեն փակի կամ ճաղավանդակներով։ Ճաղավանդակում չի հայտնվել, բայց խորհրդարան մտնելու իրավունքից զրկվել է լուսանկարիչ Լիլիանը։ Ոչ մի արտառոց բան չեմ արել, շատ սովորական իմ աշխատանքն եմ արել, ինչ որ արել եմ 10 տարի։ Լիլիանը մտել է խորհրդարան, լուսանկարել տեսածը, չի տեսել որևէ արգելող նշան, իրեն ոչ ոք չի արգելել ֆիքսել ուզած կադրերը։ Ֆոտոռեպորտաժի հրապարակումից հետո միայն աշխատավայր ծանուցում է եկել, թե կարք է խախտել ֆոտոլրագրողը, ու այլևս չի կարող մտնել խորհրդարան։ Տեսնում եմ, որ շատ տարբեր լրատվամիջոցներ կադրեր են օգտագործում, հենց նույն աշխատանքը, ինչը որ ես, ասենք, լուսանկարել եմ։ Այսինքն նույն օպերատորները այդ աշխատանքն արել են ու զարմանալ ունենա, որ ասենք, ինչի ես։ Նախկին լրագրող, այժմ պատգամավոր Արեք Նազմանուկյանը գիտի, թե ինչի է ուզում հասնել իշխանական թիմը այս սահմանափակումներով։ Ժողովրդական այսպիսի ասացված կա՝ «Գող, սիրտը դող»։ Արեք Նազմանուկյանը հիշեցնում է, թեզը, թե լրագրողների մեջ կարող են ահաբեկիչներ լինել, նոր չէ։ Փաշինյանի թիմը փորձում է տպավորություն ստեղծել, թե իշխանությունը վտանգ է սպառնում։ Իրենք պարզապես ուզում են հանգիստ ապրել, որպիսի որևէ մեկը չմոտենա, իրենց չհիշեցնի իրենց արածը, թե ինչ արհավիրք են բերել Հայաստանի գլխին։ Իրենք ուզում են վայելել այդ պարգևավճարները, վայելել այդ աշխատասենյակը, այդ փափու կաթոռները, ինչի համար, որ իրենք գնացել են այնտեղ։ Ազգային ժողովի նոր ընտիր նախագահ Ալեն Սիմոնյանը խոստացել է լրագրողների փաստաբանը դառնալ։ Դուք միջամտում եք հարցազրույցի ընթացքին։ Մի բան անել, որ հնարավորինս թուլանան լրագրողական կապանքները ազգային ժողովում։ Վարձկաններ պետք է արտադրության նորանշանակ նախարարը նախև առաջ փնտրի իրեն նշանակողների շարքերում, կառավարության նիստերի դալիճում, ազգային ժողովի իշխանական ֆրակցիայի հատվածում։ Փորձառու լրագրողները վիրավորվում են, երբ Նիկոլ Փաշինյանին լրագրող է անվանում։ Սրանից փող վերցնելով նրա մասին գրելով, նրանից փող վերցնելով սրա մասին գրելով, այդպես ինքը պարզապես փող էր աշխատում։ Դա իր ընտանեկան թերթն էր ու միջև հիմա նաև մնացել է այդպեսին, ու հիմա ամբողջ իշխանությունն ու կառավարությունն է ինքը վերածել այդպես ընտանեկան բիզնեսի։ Մենք ինչու ենք սպառում դեռ այս պահին, ինչու եք մեզ տերորիստի հետ համեմատում։ Արդարադատության նախարարի խոսնակը դեռ 3 Facebook-ում է փորձել ավելի շատ թարգմանել, վերծանել թե արդարացնել Կարեն Անդրեասյանի խոսքերը։ Պնդել է, որ նախարարը չի ցանկացել զուգահեռներ անցկացնել լրագրողների ու Նաիրի Հունանյանի միջև, բայց հետին թվով մեկնաբանությունը լրագրողներին չի բավարարում։ Համայնքը զորավոր է ու պահանջում է հրապարակային ներողություն, թե չէ մի տեսակ նման չէ Հայաստանը, Փաշինյանի ասած, ժողովրդավարության բաստիոնի։ Ես ուզում եմ խնդրանքով դիմել այս իշխանություններին, կլինի մեզ վերադարձնեք նախկին բռնապետական ժամանակները։ Այդ նախկինների բռնապետության օրոք մենք բավականին ազատ շրջում էինք ազգային ժողովի տարածքում։ Արփիսկեսյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։